Արդյոք ես բարեկամներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է Արարատ Հոլ ռեստորանից։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, շնորհակալ եմ, որ ձեր խորհուրդներով օգնում եք մեզ։ Մենք աշխատում ենք ձեզ համար և մենք միասին անում ենք մի լավ գործ, վերականգնում ենք մեր մոռացված կերակրատեսակները և իհարկե այս կերակրատեսակները մեր առօրյայում շատ պետք են գալու մեզ և մեր խորհուրդն է, որ միշտ մեր տներում և նաև ինչու չէ ռեստորաններում մենք օգտագործենք մեր ավանդական կերակրատեսակները։ Դա մեզ օգուտ կտա, ես վստահեցնում եմ ձեզ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր պատրաստելու ենք մեկ մոռացված կերակրատեսակ։ Կերակրատեսակը կոչվում է գինեփ փասյան, այսինքն գինու մեջ պատրաստված փասյան։ Փասյան դա վայրի թռչուն է, ինչպես ասում են, վայրի որս։ Կերակրատեսակի համար հարկավոր է մեզ երկու փասյան, հարկավոր է սպիտակ գինի, իսկ գինին մենք միշտ օգտագործում ենք ճարտար տեսակի սպիտակ գինի, և ձետ, աղ և այլ համեմունքներ։ Սկսեցինք պատրաստելը բարեկամներ, փասյանը մենք մաքրում ենք, մեջ տեղից պետք է կիսենք, բացենք այսպես, որովհետև տապակելու ենք նախ։ Այս կերակրատեսակը նույնպես, ինչպես և նաև այլ հաղորդումներում մենք նշել ենք, այն կերակրատեսակներից է, որը պահանջում է կրկնակի ջերմային մշակման եղանակ, այսինքն մենք նախ տապակելու ենք փասյանը և շոգեղաշելու ենք մեր հիասքանչ գինու մեջ։ Բացենք այսպես փասյանը, մի քիչ ձև տանք։ Մի քիչ կարմիր և սև պղպեղ, սովորական մեր առօրյա այս համեմունքի տեսակները շատ ընդունելի են այս կերակրատեսակի համար։ Ավելացնենք նաև մի քիչ չոր ուրց, և գիտեք, որ ուրցը մեր այսպես ասած համեմունքների համեմունքն է, և շատ կուզեմ, որ միշտ օգտագործեք, իհարկե ճաշակի հարց է, մենք համեմունքը, ինչպես գիտեք, չենք ստիպում, համեմունքը դա ճաշակի խնդիր է, բայց գուզեի, որ դուք ուրց շատ օգտագործեք, որովհետև սխալ կարծիք կա, թե ուրցը իջեցնում է ճնշումը, ես այն կարծիքին եմ, և դա միայն իմ կարծիքը չէ, իհարկե, որ ուրցը ոչ թե իջեցնում է ճնշումը, այլ կարգավորում է, բարեկամներ, այսինքն պետք է մենք հասկանանք, կարգավորել և իջեցնել բարերը շատ տարբեր են։ Մի քիչ ձետ, տապակը պետք է լինի 300 աստիճան տաքացված, մեր տապակն արդեն տաք է, որպեսզի կարողանանք անմիջապես կերևապատել փասյանը, և հատկապես այս կերակրատեսակը պետք է շուտ կերևապատվի, որովհետև ինչպես նշեցի, տապակելուց հետո նաև մենք շոգեղաշելու ենք սպիտակ գինու մեջ, իսկ շտապ տապակելու համար, որ պետք է անպայման ուշադրություն դարձնել, 1-2 րոպեից հետո տաքացված ձեթի մեջ, 1-2 րոպեից հետո անմիջապես շրջել, անմիջապես շրջել։ Իհարկե ամբողջական մսեղիքը շատ քիչ հավանական է, որ սննդային արժեքի կորուստ ունենա, բայց ամբողջական է, բայց մենք արդեն ճեղք ենք բացել նրա վրա, այդ ճեղքից կարող է հոսել սննդային արժեք ներկայացնող այդ հյութը, իսկ այն հյութը, որ հոսում է արդեն մսեղիքից, դա ոչ թե ավելորդ բան է, այլ դա սննդային արժեքն է, պարունակությունն է դրա, վիտամինների, այլ միկրոէլեմենտների, որը որ անհրաժեշտ է մեր օրգանիզմին։ Դրա համար ես միշտ նշում եմ և չեմ դադարելու նշել, տապակման հատկապես պրոցեսի ժամանակ շտապ կերևապատելու այդ պրոցեսը պարտադիր պետք է պահպանել, պարտադիր։ Ահա, երկու կողմից շտապ կերևապատեցինք, հիմա կարող ենք տապակի կափարիչը ծածկել և թողնել, որ 1-2 րոպե շարունակի տապակման պրոցեսը, թող կեղև ձևավորվի, որովհետև կեղևից հետո նոր արդեն կարող ենք
շոգեխաշել գինու մեջ, բարեկամներ։ Հատկապես ուրցի մասին ես կուզեմ երկար խոսեմ, բարեկամներ, մենք պետք է հասկանանք, որ սնունդը մենք հենց այնպես չէ, որ օգտագործում ենք, մենք պետք է հասկանանք, որ սնունդը մենք օգտագործում ենք, որ նա բերի օգուտ մեր օրգանիզմին։ Եվ ուրցի մասին ես երկար կարող եմ իհարկե խոսել, բայց ցավոք այս հաղորդումը մեկ հաղորդում բավարար չէ։ Ուրցը ոչ միայն կարգավորում է ճնշումը, ուրցը շատ հաճելի համային հատկանիշ ունի, բացի նրանից նա օգնում է նաև մարսողությանը, և ամենակարևորը, որ ուրցը նաև ունի ախտահանիչ նշանակություն, բարեկամներ։ Մենք գիտենք, որ հատկապես թշնամսի և կամ խոզի մսից օգտագործող կերակրատեսակներին լավ կլիներ, որ մի կոմպոնենտ նաև ավելացնեինք, ախտահանիչ կոմպոնենտ, որովհետև գիտենք, որ սնունդ օգտագործելու մեջ այնքան էլ միանշանակ չենք ընդունում այդ կենդանիներին, և ախտահանիչ կոմպոնենտը ավելորդություն չի այս պարագայում։ Եվ ընդհանրապես շատ բացառիկ համեմունք է, որը հաճելի է նաև համով, և ես օգուտներն արդեն ասեցի, նաև շատ օգտակար է։ Ահա, պատրաստ է արդեն մեր փասյանը, պատրաստ է հաջորդ ջերմային մշակման ենթարկվելուն։ Բոլոր կողմերից հաճելիորեն տապակված է արդեն, կեղևապատված։ Տեսեք ինչ լավ տեսք ունի, հիմա մենք կտրատում ենք փասյանը, տեղափոխում ենք այլ կացսա, ինչպես արդեն նշեցի, շոգեխաշման համար, իսկ շոգեխաշելու ենք սպիտակ ճարտար տեսակի գինով, տեղադրենք կացայի մեջ, ավելացնենք գինին, և ծածկենք կացան, քանի որ պրոցեսը պետք է գնա շոգեխաշման, ծածկենք, մեզանից կպահանջվի ուղիղ 15 րոպե ժամանակ, և կերակրատեսակը արդեն պատրաստ է։ Շատ հասարակ և շատ ընդունելի և շատ ընկալելի տեխնոլոգիա է, բայց այս ընկալելիությունը և հասարակ կոչվածը թող խապուսիկ չլինի, շատ ապահովագրված տեխնոլոգիա է, այնպես որ պատրաստեք և կհամոզվեք ինքներդ։ Բարեկամներ, արդեն 15 րոպե շոգեխաշվում է մեր փասյանը, արդեն պատրաստ է, տեղադրենք հիմա ափսեի մեջ, գինեփ փասյան, տեսեք թե ինչ գեղեցիկ տեսք է ընդունել, այսպես, և այն հյութը, որ իրենից առաջացել է, խավարտավորում ենք թթու արունգով, մի փոքրիկ կարմիր գույն, մի քիչ մարգարինոս,
բարեկամներ, դե ասեք թե ինչ բարձր ճաշակ ունեցող մարդ կարող է անտարբեր անցնել այս կերակրատեսակի կողքով։ Բաղադրությունը նորից հիշեցնեմ, նախորոք համենված Փասյան, տապակում ենք Փասյանը մի քիչ կերակրապատվելու հույսով, կերակրապատում ենք և սպիտակ ճարտար տեսակի գինով շոգեխաշում ենք բարեկամներ։ Փորձեք եւ կտեսնեք, որ շատ հիանալի համայն հատկանիշներ ունի եւ ամենակարևորը, որ օգտակար է բարեկամներ։ Այսօր աշխատեցինք մենք ձեզ համար եւ այդ աշխատանքի արդյունքում ուզում ենք, որ դուք լինեք առողջ եւ ուզում ենք, որ դուք լինեք երջանիկ բարեկամներ։ Եվ ուզում ենք, որ միշտ հպարտանանք, որ մենք ունենք լավ խոհանոց եւ միշտ հպարտանանք, որ մենք հայ ենք բարեկամներ։ Ցտեսություն։ Գինեփ Փասյան կամ լոր։ Փասյան կամ լոր 2 հատ, սպիտակ գինի 100 գրամ, կարակ 20 գրամ, մաղադանոս 20 գրամ, աղ, պղպեղ ըստ ճաշակի, բարի ախորժակ։